Դավիդ Գրիգորյանը Facebook-յան յում գրել է. Լուկաշենկոյի սրտի դիրուհի مهրիբանի, կոտոշավոր Ամուսին Ալիևը այսօր հայտարարել է, որ ՀԱՊԿ-յում իրենք ավելի շատ ընկերներ ունեն, քան Հայաստանը։ Մենք ՀԱՊԿ-ի անդամ չենք։ Միջդեր Հայաստանը այդ գազագերբության անդամ է եւ այդ գազագերբության միջոցով նպատակադրվել էր չհիմնավորված պահանջներ առաջ քաշել Ադրբեջանի դեմ եւ ըստեղության ցանկանում էր բախման տանել դรามեջ մտնող երկրներին Ադրբեջանի հետ։ Դա մեծ սադրանք է եւ մեծ հանցագործություն։ Այս դրանքը տապալվել է եւ ՀԱՊԿ երկրները չեն տրվել դրան։ Դա նշանակում է, որ մենք գազագերբության մեջ ավելի շատ ընկերներ ունենք, քան Հայաստանը։ Ասում է, դա նշանակում է, որ մենք այս գազագերբությունում ավելի շատ ընկերներ ունենք, քան Հայաստանը։ Ինչու է կոտոշավորը նման հայտարարություն անում։ Նախ նա այս պիսով կարող է ցանկություն ունենալ լ ավելի խորը խրել այն սեպը, որը արդեն կա Հայաստան-ՀԱՊԿ հարաբերությունների մեջ եւ Իրաքանում գրքին խախում է հայ հասարակության դրամատուրությունների հետ։ Լարում հայ հասարակությունը ՀԱՊԿ-ի ու առանձին վերցրած Ռուսաստանի իդաշնության, Բելարուսի եւ Ղազախստանի դեմ։ Ուսահի չենեմ ՀԱՊԿ-ի Երևանում սպասվող Նիստի Նախաշեմին։ Երկրորդը՝ Ալիևը հավանական առհասարակ ազդակ է հղում ՀԱՊԿ-ին։ Ցուցադրելու իր պատրաստակամությունը խորացնել հարաբերությունները այդ կիսակառույցի հետ։ Երրորդը՝ ցուցադրում է իր ազդեցությունը ՀԱՊԿ-ում այդ ուղերձը հաստատելով Ռուսաստանի Դաշնությանը։ Չորրորդը հավանական է այս կերպ Ալիևը ուղակի շնորհակալելինում իր կնոջ մտերիմ բարեկամ Լուկաշենկոին եւ իր թորնուհի Տոկաևին։ Հակված եմ կարծել, որ սա հերթական Ալիևյան մանիպուլյացիան է։ Ասել է թե առաջին տարբերակը, ինքը ղրկին նպատակ ունի խաղալ մեր հասարակության զգայուն եւ էմոցիոնալ լարերի հետ։ Որպեսի մեզանում ավելի ուշեղ սկսեց իր ժանարվել գաղափարը, որ պետք է րոպե շուտ դուրս գալ այս կառույցից, քանի որ այն դաշնակցում է Ալիևյան կլանի հետ։ Սակայն մի բաց կա։ Մեր հերացմամբ այդ կառույցից Ալիևը հասնել ու Հայաստանի վերշնական մեկուսացմանը, եթե չկան դաշնակիցներ անգամ ват, ուրեմն չկա ոչինչ, անգամ լավ։ Այս պահին ՀԱՊԿ-ի գործիքը մենք օկտագործում ենք ցոնեթե հանրային միջազգային հարտակներում որոշակի պրտենզիաներ ներկայացնելու ու Ռուսաստանի դաշնության գործողությունների դրդելու համար։ Մինչդեռ եթե մենք դուրս գանք այդ կառույցից հենց հիմա, ապա թափանցիկ ՀԱՊԿ-ն զրահապաճ կոննել կհանենք մեր հաքից ու կմնանք բաց արձակ մերք։ Հայաստանը այս պահին ոչինչ ունի ոչ մի կառույց, որ տեղում կփոխարինի ՀԱՊԿ-ի անդամ եույթونه Եթե մենք արդեն իսկ ունենայինք զապաս տարբերակ, կարելի էր դուրս գալ կառույցից առանց երկ մտնելու, բայց եթե անգամ ամպետք իրը հանես սندوقից ու դենն դես, ապա դրա փոխարեն ի՞նչ ց տեղը դնելու։ Այս բահին ոչինչ, հետեւապես ավելի լավ է այդ սندوقում անպետք մի իր լինի։ Գոնե քան առհասարակ ոչինչ։ Հաբկ գագատնաժողովին զուգահեռ այսօր Երևանում մի քանի բողոքի ակցիաներ ընթացավ Ռազմական դաշինքից դուրս գալու կոչով փողոց էին դուրս եկել քաղաքասարակության ներկայացուցիչները արտաքաղորթանական անդիմադիր մի քանի քաղաքական ուժեր ու քաղաքացիներ Բողոքի ակցիաներից մեկ ազատության հրաπαрақ ու մեր քաղաքացիությունը իշխանություններից պահանջում է եurope առաջ դադարեցնել անթամակտությունը հապկին։ Շեշտում են ադրբեջանական զինուժի ներխուժումից ու այդ կարրութի անгорցությունից հետո Հայաստան անհապաղ պետք է սկսեր այդ գործընթացը։ Մենք <im> ստացանք ոչ <im> թե անվտանգություն, մենք ստացանք ադրբեջանի քաղաքական աջակցություն, ստացանք այն, որը state-ի դե ֆակտո առնվազն Ռուսաստանը եւ Բելոռուսը քաղաքականապես աջակցեցին ադրբեջանին։ Հապկանթամյուս երկրները առանց նապես ուղակի ոչինչ չարեցին։ Ինչն իհարկե ավելի լավ է քան Ադրբեջանին աջակցելը։ Այդօրվանից սկսած ես կարծում եմ, որ մենք պետք է դուրս գայենք այդ գազագերպությունից, նշեց Հովանիսյանը։ Պաշտոնական Երևանի ռազմական օկնության համար դիմել էր Հապկին, բայց ռազմական դաշինքա օկնության փոխարեն իրավիճակը գնահատելու նպատակով առակելություն ուղարկեց Հայաստան, օկնության հարցն արդեն ավելի քան երկու ամիս է քննարկվում։ Երևանը նաև անվտանգության կառույցից հստակ քաղաքական գնահատական է ակնկալում։ Հապկի անгорցությունից հետո քաղաքասարակությունն անընդունելի է համարում, որ նույն այդ կառույցի անթամպետությունների առաջնորդները ընդունելության են արժանանում Երևանում։ Պուտինը, Լուկաշենկոն եւ մյուսներն այս երկրում ոչ ոք չպետք է դնեին։ Իրանք մեղմասած արժանի չէին, որ Հայաստանի հանրապետության պաշտոնյաները իրենց ոթակայանում դիմավորեն պատվո պահակախմբերով եւ ուղեկցվեն միջոցառման։ Հայտարարեց Յովանեսյանը։ Գրացեք ուրիշ տեղ հանդիպեք, մեր ճամանները վտանգավոր են, ամենտեղ կարող է ռմբակոծեն։ Ես ինքնով հիմա կարծում եմ, որ Վարչապետը մտածում է, թե կարելի է հապկը աշխատեցնել։ Այն էլ Հայաստանի ոգտին լավ այդքան միամիտ լինում են։ Ասած ասպարես լրագրողական կազմակերպության նախագահ Լևոն Բարսեղյանը Երևանում ընդցած հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գագատնաժողովը անդամ երկրների ղեկավարների մասնակցությամբ այդ նպատակով 2020 թվականի պատերազմից հետո առաջին անգամ Հայաստանը ժամանել նաև Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ ՀԱՊԿ-ի գլխավորող Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառույցի հասցեին ճոշտ քննադատությամբ սկսեց իր ելույթը։ Մասնավորապես հիշեցնելով սեպտեմբերյան Արյունալի դեպքերը, երբ Ադրբեջանի զինված ուժերը ներխուժեցին Հայաստանի հանրապետության տարածք եւ փաստացի ոչ վայժամել գտնվում են Հայաստանի հանրապետության ինքնիշխան տարածքում։ Օկուպացնելով այն Նիկոլ Փաշինյանն ընդգծեց, որ ոչ միև այս պահը Հապկից պատշաճ արձագանք չի ստացել։ Ավարտվում է Հայաստանի նախագահությունը Հապկում բավականին հագեցար ժամանակահատված էր։ Մենք նշեցինք Հապկի պայմանագրի ծննդագրման 30-ամյակը եւ Dashink-ի ստեղծման 20-ամյակը։ Չնայած ոբելյաններին մեր տրամադրությունը ցավոք բոլորովին էլ ոբելյանական չէ։ Վերջին 2 տարիների ընթացքում Հապկը ամཐ Հայաստան առնվազն 3 անգամ հարձակման ենթարկվել ադրբեջանի կողմից։ Ասած Հայաստանի ղեկավարը շ առնակելով Հայաստանի անթամակցությունը հապկին որևէ կերպ չզսպեց ադրբեջանի ագրեսիվ գործողությունները եւ փաստացի ոչ միայն մենք դաշինքից որևէ արձագանք չենք ստացել ադրբեջանի ագրեսիայի վերաբերյալ ինչը մեծ հարված է հասցնում հապկի միմիջին ես սա համարում եմ հայաստանի նախագահության ամենամեծ անհաջողությունը Այսօր նախքան ՀԱՊԿ-ի գագաթնաժողովը տեղի է ունեցել ՀԱՊԿ-ն համ երկրների արտաքին գործերի նախարարների խորհրդի, պաշտպանության նախարարների խորհրդի եւ անվտանգության խորհրդերի քարտուղարների ընդհանուր ցուցը, որի ընդաձքում կարույցի գլխավոր քարտուղար Ստանիслав Զասը հայտարարեց, թե Հայաստանի օկնելու ՀԱՊԿ-ն անվտանգության խորհրդի որոշումը ընդհանուր առմամբ համաձայնեցվել է։ Այլ մանրամասներ մամուլի համար նախատեսված հերարցակման ընդաձքում նա չհայտնեց։ Ադրբեջանական զորաբաժանումներն այս դիշեր գրքին խախտել են հրադադարի ռեժիմը տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակելով սահմանագծի արևելյան ուղությամ տեղակայված հայկական դիրքերի վրա։ Ընդ որում Պաշտպանության նախարարության պędմամ Սոդկ Կուտական հայտվածում ադրբեջանցիները նախ կրակել են Միմյանց մի ապա հայկական դիրքերի ուղությամ։ Աշտանության նախարարության խոսնակար Արամ Թորոսյանի փոխանցմամբ այդ կերպ ադրբեջանական կողմը փորձում է տպավորություն ստեղծել թե հայկական կողմն է առաջինը խախտում հրադադարը, իրենք էլ պատասխան կրակ են ցածում։ Սոդկ կൂട്ടական հատվածում ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումների ծառայության դիշերային դիտարկման եւ վերլուծության արդյունքում ողրզվել է, որ նրանց ստորաբաժանումները Հրադադարը խախտում են նախ քրակելով Միմյանց, ապա հայկական դիրքերի ուղությամբ։ Այսինքն ադրբեջանի զինված ուժերը փորձում են նախ ապահովություն ստեղծել, որ հայկական կողմն է քրակում իր հենակետերի ուղությամբ։ Ապա սկսում են տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից իբրի պատասխան հայկական կողմից բացված կրակի, կրակ բացել, ասաց պնխոսնակը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը կրկին հերքում է, թե դիշերը կրակել են հայկական դիրքերի ուղությամբ, ինչդեռ Սոտկից ազատությանը փոխանցեցին, որ ամեն օր լսում են սամանային հնչող կրակոցներ։ Երեկ էլ կրակել են, ինչը անհանգստացնում է ցյուղում մնացած փոքրաթիվ ընտանիքերին։ Սոդքի բնակից Գեգամասար խշորացված համայնքի նախկին ղեկավար Հակոբ Ավետյանը սեպտեմբերի 13-ի ադրբեջանական հարձակումից հետո իր ընտանիքին կրկին ցյուղ է ^{*} բերել։ Բայց ասում է, որ ցյուղի 70%-ը ժամանակավոր, այլ բնակավայրերը տեղափոխվել մարտի քան հայտ են, որ լայնացավալ ռազմական գործողությունները կարող են վերսկսվել։ Ամենօրյա դարձած գрақոցներն էլ ավելի են ամրապնդում այդ մտահոգությունները։